Legendarny Crystal Line, Home of Jur, Pat McCann, Ahpuritz. Ամեն հետ պատերազմյան վիճակը ամեն երկրի համար ունենում է իր հետևանքները։ Հետևանքները անդառնալի կորուստները, ծանր վիճակները հեշտ են տարվում այն ժամանակ, երբ որ տվյալ ազգը դառնում է հաղթող։ Այդ ժամանակ թե գերեվարվածները, թե զոհերը, թե ասենք թե մենք համեմատենք վերջի մեծ համաշխարհային պատերազմի հետ, հա, որը ավարտվեց 45 թվականին, դարձան մենք էլ դրա մեջ ենք, հայերները են դրա մեջ, մենք հաղթող երկրի ներկայացուցիչներ ենք։ Դրա համար այն ամեն ինչը, հա, որ փանոցի երեխաները բանը քարտերով հաց առնելը, սովը, հագուստ չունենալը, այդ բոլոր բաները հեշտ էր տարում, որովհետև մենք հաղթանակած ենք։ Հիմա դժբախտաբար եւ արդեն եթե սկզբից վախվխելով էինք մենք խոսում, որ մենք հաղթանակած ենք, հիմա արդեն բոլորը հասկանում են, որ մենք այո, մենք պարտվել ենք, եւ բայց նաեւ որպեսզի մենք կարողանանք շարունակել նորմալ ապրել, մենք կարող ենք այս պարտությունը վերցնել իբրև դաս, հասկանանք երբ ենք եւ ոնց ենք, ինչի ենք պարտվել, եւ դա դնենք մեզ իբրև գիտելիք ստանալը, որպեսզի էլի շարունակենք պայքարել եւ վերջապես հաղթենք, որովհետեւ 30 տարի դե թող 30 չլինի, թող լինի 28 կամ երբ որ ավարտվեց 34 թվին, հա, պատերազմը թող լինի համապատասխան տարի առաջ, մենք այն ժամանակ հաղթող դուրս եկանք, դրա համար մնացած բոլոր զրկանքները ավելի հեշտ արանք։ Այ առաջինը, ինչը որ ես կարող եմ ասել, դա այդ է։ Մյուս կողմից, ահա, մենք ունենք այնուամենայնիվ, ես միշտ դրա մասին ասում եմ, ես հոգեբանեմ, ես պետք է մարդկանց կոչ անեմ հիշելու կյանքի որակի մասին, այսինքն դա ինչի մասին է հիմա խոսքը, որ մենք շարունակում ենք ապրել, դրա համար մենք պետք է մեր ապրելու մեջ ընտրենք այն մոդելները, որի հետևանքով այս վնասվածքների շարքը չավելացնենք։ Այսինքն, տեսեք, այս տարի ոչ ոք նոր տարի իրար չէ շնորհավորում։ Ես ինքս նոր տարին դիմավորեցի եկեղեցում եւ ամբողջ պատարագի ժամանակ ես հուզվում եմ, ես լաց եմ լինում, որ եկեղեցում չի կար, եթե դու եկեղեցում ես, դու չպետք, բայց այդ արդեն MC էմոցիաներ էր, որ մարդը այդ վիճակում էր։ Մյուս կողմից ես նաեւ ասում եմ, 2021 թիվը ինչ էր արել, որ մենք իրան լավ չդիմավորեցինք։ Նա դեռ ոչ մի բան չի արել, չէ՞։ Նոր տարի դիմավորելը դա ինչ է, նոր տարի դիմավորելը դա հույս ունենալը, որ լավ կլինի, որ էլի առաջ կգնանք, որ ես կանենք, այն կանենք, չէ՞։ Բոլորս ունենք մանկությունից եկած ինչ-որ բաներ, որ նոր տարվա օրերին ինչ-որ ցանկություններ ենք գրում, որ այս տարի այս կունենանք, այն կունենանք, որ տարվա վերջ, երբ որ ասենք թե հանում ենք այդ տոնածառի խաղալիքները, որտեղ դա պահում ենք կամ որևէ մի հատ հատկապես նոր տարվա համար տրամադրված ափսեից հանում ենք, եւ տեսնում ենք, որ մեջ է այդ բարեմաղթանքը գրված է, չէ՞։ Այսինքն, այնուամենայնիվ հիմա մենք էլ ավելի ներսը մեր ճողվածը, որովհետև մի կողմից մենք դեռ սկի մեջ ենք, մյուս կողմից մենք պետք է ապրենք։ Հիմա մենք պետք է հասկանանք, որն է մեզ համար կարևորը։ Այդ սուքը, որի որ մեջ ենք, ինքը ինչ արեց, թվացյալ, բուժված, դարմանված մեր վերքերը, եկած մեր պատմությունից, հա, մեր այդ գենոցիդի պատմությունները, հա, այդ բոլոր այդ հարցերը, մենք արդեն մանավանդ, հա, դուք երիտասարդներով, դուք արդեն 7-րդ, 8-րդ, 6-րդ սերունդի ներկայացուցիչներ եք, հա, արդեն ոնց որ թե դարմանում է, հիմա արի ուտես այդ բոլոր վերքերը, իրանք ոնց որ այսենց վրայից այդ կաշիների պոկվեց եւ բանից պարզվեց, որ այդ վերքերը առանձնապես իրանք դարմանված չէին, որովհետեւ տեսեք մենք ինչ պրոֆեսիոնալ ձևով ենք սկում։ Եթե նույնիսկ մեր տներում չի եղել այդ արհավիրքը, մենք այնպես ենք սկում, ոնց որ մեր եղբայրը, մեր որդին, մեր դորը, մեր քրոջ երեխան ա գնացել, հա, հասկանում եք, այն նաև մենք տեսեք էլի մեր առջև
այսպիսի հարց է դրվում, որ ոնց մենք պետք է այդ բոլոր բաներից դուրս գանք, եւ մենք պետք է այդ բոլոր բաներից դուրս գանք, հասկանալով մեր սխալները եւ գնալով առաջ։ Գուցե հա շատերը ասում են Դալմայի ֆոտոներն էին տալիս, որ ինչքան մեքենաներ կա եւ բոլորը գնացրեն առևտրի, առաջի ռեակցիան, որը մենք կարող ենք ունենալ, ասեք, այ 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 ոնց գալա։ Բայց մյուս կողմից գուցե դա վշտից փախնելն է, գուցե տառապանքից փախնելն է, գուցե մտնելը այդ պատրանքի մեջ, որ թեկուս ասենք, որ պատրանքա, որ լավա, որ կարողանանք շարունակել ապրել, որտեղ մենք հիմա այնքան բարդ վիճակում ենք գտնվում, որ որևէ մեկս որևէ մեկին փնովելու չի, հա, որևէ մեկս որևէ մեկին դատապարտելու չի, որտեղ ամեն մեկը իր մոդելն է գտնում, հա, եւ մենք պետք է, եթե մենք իսկապես առաջ գնացող ազգ ենք, եւ եթե իսկապես մենք սիրել գիտենք ինչի մեջ ես, իհարկե մեծ կասկածներ ունենք, մենք ուրեմն պետք է համենայն դեպս իրար օգնենք, մենք իրար ուս պետք է դառնան, եւ համենայն դեպս այն ինչը որ կատարվեց այդ ցոցացերի տիրույթում, դա համենայն դեպս մենք ինքնամաքրվելու ճանապարհը բռնելով հանդերձ, մենք այլևս պետք է այդ կարգի բաները ոչ գրենք, ոչ կարդանք, ոչ էլ տարածենք։ Տիկին Սատուրյան, տեսեք, այս պատերազմից հետո թերևս մեզ համար կարևորագույն խնդիր է գերեվարվածների, անհետ կորածների գտնելը, գերեվարվածների տուն վերադարձնելը։ Մենք տեսնում ենք, որ անհետ կորածների ծնողները այս գերատեսչությունից մյուսն են գնում, մյուսից մյուսն են գնում, գլուխները կորցրած, մինչև անգամ վերջերս տեսանք, որ հայրը մեքենայով հարվածել է պաշտպանության նախարարության դարպասներին, ինչի համար ձերբակալել են նրան, ազատազրկում է սպառնում։ Դուք հետևում եք, վստահ եմ, պատրաստ եք դուք ունեք այցելուներ, հարցը, այս հարցը ինչպես է լուծվելու, ուր են հասել այս ծնողները, ինչ վիճակում են նրանք դիտվում, պետությունն ինչ ունի այստեղ անելու եւ ինչու չի իրականացնում։ Ներողություն եւ շարունակեմ, մոսկովյան եռակող հանդիպումը եւ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարները հանդիպեցին, թերեւս ամենակարևոր հարցը, գերիներին տուն վերադարձնելու հարցը մնաց չլուծված։ Մնաց չլուծված։ Տեսեք, ես ձեր հարցին պատասխանում եմ ձեր վերջի բարակապակցությամբ։ Այո, մնաց չլուծված։ Եվ ինչ մենք պետք է դրանով անել։ Հիմա խոսելը նրա մասին, ինչու որ անցավ ամբողջ դեկտեմբերը, որ պետք է հեռանա, ես չեմ ուզում իր անունը տալ։ Ես որոշել եմ իր անունը չտալ, հա, այդ մարդու, որը որ արեց այդ, չգիտեմ դաժե, հա, մենք չհասանք որևէ տեղ, հա։ Ես հույս ունեմ, որ երբ որ նա կգնա, այ ասեմ անձամբ, հա, ես իբրև քաղաքացի ոնց եմ մտածում, ես հույս ունեմ, որ նա երբ որ կգնա, այդ բոլոր բաները տեղից կշարժվեն։ Դա հիմա, քանի որ նա իր այս 2.5 համարյա, թե հիմա 3-ն է դառնում, տարիների ընթացքում բոլոր գերատեսչություններում լրիվ խոտան դրեց, հա, որոնք չեն կարող պատասխանել իրենց արարքի համար, չէ, որը որ նայում ես, հա, առաջ ասենք, թե ես իբրև հոգեբան խոսում եմ կրթության համակարգի մասին, մշակույթի համակարգի մասին, ինչ, բայց հիմա դու տեսնում ես, որ ոչ մի տեղ չկան արհեստավարներ, պրոֆեսիոնալներ, նրա համար ես հույս ունեմ, համենայն դեպս ես հիմա այդ վիճակում եմ, դրան եմ համատում, երբ որ այս իշխանությունը փոխվի, այդ բոլոր հարցերը ևս կլուծվեն։ Ես համենայն դեպս աղոթելով եմ այդ իմ հույսը պահում, որովհետև ուրիշ ոչ մեկի վրա այսօրվա իշխանություններից հույս դնելու տեղ չկա, եւ արդեն եթե մարդը չի կարող մարդու վրա հույս դնի, հա, նա արդեն սկսում է հույս դնել Աստծո վրա։ Բայց դուք չեք գնալիս, ես Նիկոլ Փաշինյանը շարունակում է, այսպես ասենք, դիմադրել, շարունակում է, ինքը իրեն համարում է համար 1 պատասխանատու, բայց ոչ մեղավորը, ինքը գնում է բանակցությունների, գնում է նստում է երկրորդ հանդիպումների ժամանակ, մի խոսքով, ըստ էության ինքը շարունակում է լինել մեր երկրի ղեկավարը, նրա հեռանալը ինչպես է ընդդիմության այս երկողությունը, դե համենայն դա արդեն քաղաքական հարցեր են, որտեղ որ ես ճիշտ ասած դա հոգեբանություն չի, որ ես կարողանամ լիարժեք, հա, ինչպես եմ պատկերացնում իրա գնալը, ես ուղղակի կարող եմ ասել, որ գիտեք, եւ կարող եմ ասել, եւ փաստորեն չի ստացվում այն ինչ որ հիմա մտածեցի, ինչի, որովհետեւ նմանատիպ իրավիճակներից հետո ցանկացած ղեկավարը
հա, եթե նույնիսկ մի փոքր ինչ-որ մի հատ բան է լինում, նա ասում է, նա ոչ թե ասում է, ես ձեզ զգուշացնում եմ, նա ասում է, ես պետք է հեռանամ։ Ես իրեն չեմ կարող համեմատել ոչ մի լուրջ ղեկավարի հետ, որոնք ասենք թե մանավանդ զինվորական ղեկավարները, իրենք ինչ են անում, իրենք ինքնասպանություն են գործում, երբ որ ասենք թե այս կամ այն ռազմիճակատի այդ բանը, գործողությունը ձախողվում էր, այսինքն եւս մեկ անգամ մենք տեսնում ենք, որ սա նա չի կարող կոչվել ղեկավար, հա, նա կարող է նշանակվել, բայց նա ղեկավար չէ, որտեղ ղեկավարը ցանկացած, գիտեք, նույնիսկ այն բանդֆարմիրովանյաններ կային, չէ, եթե ինչ-որ մի բան էր անում, նա պատասխանատվություն ասում էր, ես եմ արել, նա վերցնում էր իր վրա, նա ամեն ինչի մեջ ասում է, ես ասում եմ, նա իր վրայից քցում է ինչ-որ, նա իր վրայից քցում է պատասխանատվությունը, տեսեք, ուրեմն ինքը այն մարդն է, որը ինչով է ղեկավարը տարբերվում ստորադասից, հա, որովհետև նա պատասխանատվություն է վերցնում, հա, եւ նա որոշում ընդունող է, իսկ ստեղ ոչ պատասխանատվություն է վերցնում, ոչ էլ այսպես կոչված անգլերեն շատ լավ բառակապահություն կա, decision maker, հա, ոչ էլ նա բան է վերցնում, որոշումներ է ընդունում, ինչի մասին է խոսքը, դրա համար երևի մեր ընդդեմությունը պետք է ճանապարհները գտնի, որ իսկապես հնարավորինս արագ ազատվի այս բաներից, եւ նոր մենք մեր քանդված տունը քարը քարի բոլորս բան անելով, հա, ավելի մարտնչելով, ամեն մեկս մեր մոտ ծումով սկսենք մեր քանդված տունը էլի վերակառուցենք, ոնց որ ելե սպիտակի երկրաշարժից հետո ոնց էին գնում, հա, այս էր գալիս, այն էր գալիս, այս երկրից, այն երկրից, եւ մենք միասին էլի կառուցում ենք այդ քանդված շենքերը, հիմա դրա էլի առանց երկրաշարժը հիշելու ոչ մի ինտերվյու չի, հիմա այդ երկրաշարժը մեր ուղեղներում տեղի ունեցավ։ Նիկոլ Փաշինյանի քաղաքական գործից երկրի ղեկավար հոգեբանական ուղղակի։ Կատարող դրաբար նա քաղաքական գործիչ չէ, նա կատարող է, նա պատվեր կատարող է, ըստ իս, ես կարող եմ սխալվել, բայց նա կատարող է, ես չտես որևէ ինիցիատիվա, հա, որ ասենք թե այդ ներդնումը, ամբողջը այն տպավորություններ, որ ինչ-որ մեկը նվագում է, հա, և իրենք կամ պարում են, կամ երգում են այդ նվագի տակ։ Տիկին Սատուրյան, պատերազմի օրերին և արդեն պատերազմից հետո շատ խոսվեց վարչապետի տիկնոջ դերակատարության մասին, մինչև անգամ հրանկազմին այսպես հրամաններ տալ, գեներալների, ես եթե ուզում ասեի, միասին եք ասում, բայց եթե դուք գեներալ եք, տղաներ ջան, բայց եթե դուք գեներալ եք, օրինակ եմ, եթե ես մտնեի շտաբ, էլի է դառնում, որ կոռումպացված եք, ուրեմն ինչ որ մի կին, որը իրավունք չունի, հա, կինը իրավունք չունի, նա եթե չունի զինվորական կոչում, նա իրավունք չունի գտնվելու ձեր մեջ, տղաներ ջան, ինչ բարոյական աջակցությունը կարող է տալ բարոյական մարդը, ինչ բարոյական աջակցություն, ում բարոյական աջակցություն, երբ որ այնտեղ 18-ից 20 տարեկան տղաներ են հնձվում, ինչ բարոյական աջակցություն, ուր են այդ գեներալները, հիմա ամեն մի հատ ամեն մեկին մի հատ հրավիրեք էլի ձեր մոտ այդ գեներալներին, մի հատ թող իրանք պատասխան, այ դրա համար ենք մենք այս վիճակում, հիմա ես պիտի այդ կնոջը, կինը կնոջը բնութագրելուց, դա իմիջիայլոց շատ անշտորակալ գործ է, որտեղ ամեն դեպքում նա կին է, հա, ուրեմն ամբողջ խնդիրը այն է, որ այդ կնոջը պետք է չթողնել, ոչ թե հիմա իրան բնութագրել, թե նա ինչ արեց, այլ ոնց որ գիտեք, ոնց որ օրինակ համար, եթե մարդը բան արարքա կատարել, իրեն պետք է բանտ նստացնել, չէ, ոչ թե ասել, վայ դի շարունակվա մարդկանց սպանը, հիմա ես ինչ իբրև կին այդ կնոջը, չնայած ինքը երևի դե այդքան կինել չի, այնուամենայնիվ, հա, որովհետև կին լինելը դա մի քիչ այլ բան է, բայց դա իր գործն է, ես չեմ էլ ուզում իր մասին ճիշտ ասած խոսել, որովհետև գիտեք, երբ որ խոսում ես, ոնց որ Շվարցուհուներ գործ մերկ թագավոր, չէ, ոնց որ որ մարդը մերկա իր վրա ինչ-որ բան ես հագցնում, իր մերկությունը կորում է ու թվում է, որ մեջը մի բան կա, բայց այդ բացարձակ փոճի կա, ինչի մասին է խոսքը։ Ինչ պետք է անի ընդդիմությունը, Սատուրյան, և հանրության վերաբերմունք, հա, ճիշտ է, դուք ասում եք, ստեղծա մենք պետք է որոշենք, որ պետք է ապրենք, շարունակենք ապրել, սակայն հասարակությունը կարծես իրենից հերվածվում է, մեր ծրցակիցներից մեկը, ես գրեթե բոլոր հարցազրույցներում սա մեջբերում եմ, ասում է, մինչև Երևանի կենտրոնում նստած, սրճանում նստած, քաղաքացու, բաժակի մեջ չընկնի որևէ մեկ, ինքը չի հասկանա, թե ինչ է տեղի ունեցել իր
օրինակ Երևանում ապրողը չի զգում, թե Սյունիքում սահմանամերձ գյուղերում ապրող գյուղացին ինչ ապրումների մեջ է, եւ ընդհանրապես իրենից կիլոմետր, անգամ կիլոմետր չէ, հարևանությամբ է գտնվում թուրքը։ Ես այսօր զրուցում եմ Շուրնուխի գյուղապետի հետ եւ ասում եմ, որ ինչ ենք անում, հույսներս էլ չգիտենք ում վրա դնենք, լարեր ենք քաշում, որպեսզի մեր անասունը չանցնի, դրանց ձեռքը չընկնի այդ թուրքերի։ Հասարակության վերաբերմունք այդ հայրենիքի կորուստ, ինչպես ասում են, ինչու է այսպես բթացել եւ այլևս անհաղորդ է։ Մարիամ 15 թիվը ինչի տեղի ունեցավ, որտեղ մի գյուղը գալիս էր կոտորում էր, իսկ մյուսը շարունակում էր իր գործը անել, դա մեր ազգային գծերից մեկն է։ Մենք այդ էմպաթիա կոչվածը, դիմացինի ցավով ապրելը, մենք դա չունենք, որտեղ նաև մեր ազգու ունի ինչ արտահայտություն, եղունգուն ես գլուխդ քորի, մենք մեր եսը մենք չի դառնում, չի դառնում մենք։ Բայց այդ թուրքը բաղը մտնելու է, օրինակ Երևանը, պարզ է, չէ՞։ Այո, դե հիմա արդեն բաֆակտ, այո, այո, երբ որ արդեն բաֆակտ ու երբ որ մտնի, դե չի գիտեմ, պրոգնոզները տարբեր են, հա, կարող է արդեն շատերը տեղափոխված լինեն, գնան ուրիշ երկրներ, ուրիշ քաղաքներ եւ այլն լքեն, հա, ասենք թե այս բաները, ես չի գիտեմ ինչպես կնի, բայց այդ հոգեբանությունը, այդ մենքը որ չկա, մենքը շատ գաչերի մոտ ալինում, մենք միավորում ենք, եթե օրինակ այս օգնությունները որ բաժանում ենք, ամեն մեկը տնից բերեց իրան չպետքական հագուստը։ Ես ունեմ կենտրոններ, որոնց հետ ունեի այն ժամանակ, հա, իրենց հետ համագործակցում է, ասում են դիկին ծատուրան, երկու մեծ ֆուր, հինշոր հին կոշիկ են թափել, այսինքն որտոբրակով բերում են, հետո դա հատ-հատ բաներ լինում, չէ՞, տեսակավորման ժամանակ գրուզավիկներով բան էին թափում, որտեղ դա ոչ մեկին տարու չէր, հասկանում եք, բայց դա ինչ-որ միավորվելու, դե բոլորի մասին չէ խոսքը, կային մարդիկ, որոնք իսկապես լավ օգնություն էին ցուցաբերում, տեսեք, ստեղ էլի միավորվեցինք Facebook-ում, երբ որ մի ձեռքում մեր կոֆեներն է, մյուս ձեռքում մեր, ասենք թե ինչ-որ քաղցրավենիկ դա, մենք պոստեր ենք գրում, ոչ ավել, դրանից ավել մենք բան չենք անում, որովհետև դա աշխատում է արդեն մեր այդ պետություն չունեցած ժողովրդի հոգեբանությունը, իսկ մենք պետությունը կորցրեցինք եւ նույնիսկ սովետի ժամանակ ձեռբերված պետականությունը դա չսարքեց մեզ քաղաքացի, դրա համար ամեն ելույթի ժամանակ ես անպայման խոսում եմ քաղաքացիական հասարակության կառուցելու մասին, որը մեր մոտ այդպես էլ չի կառուցվում։ Տիկին Ծատուրյան, տեսեք, գալով պատերազմի օրերին մենք Facebook-ում հաղթում ենք, գյուղ-բաղյուր էինք անում, գերնում էինք, տապալում էինք, եւ մեկ էլ հանկարծ Արցախի նախագահի խորհրդարանը գրում է Շուշին այլևս մեր վերահսկողության տակ չէ, բայց մենք նորից շարունակենք, սպասում ենք, որ պետք է Զա Արտուրը Նովանեսյանը գրառում անի, վարչապետը գրում է Շուշին մարտերը շարունակվում են, բայց հարմարեւ եւ պաշտոնապես հայտարարում է, որ Շուշին ընկա, Արայք Հարությունյանը հայտարարում է, որ Շուշին այլևս մեր վերահսկողության տակ չէ նոյեմբերի 5-ին, իսկ նոյեմբերի 6-ին վարչապետը գրում է, որ մարտերը շարունակվում են այնտեղ, իսկ պաշտոնապես նոյեմբերի 7-ից այլևս այն մերը չէ։ Երեք մենք ականատես եղանք ցավալի կադրերի, ինչպես է Ալիևների ընտանիքը ոտք դնում Շուշի, թեյ խմում Շուշիում, որը Մեհրիբան Ալիևայի երազանքն էր եւ որը իրագործվեց, հրավիրում էին նաեւ Շուշի թեյ խմելու։ Մենք ինչ իրավիճակ, ինչ հոգեբանական վիճակում էին պատերազմներին, ինչու են։ Ես գիտեք ինչ կարամ ասեմ, ես մի բան կարող եմ ասել, ուրեմն որ երկրում ես փորձել եմ մտնել մեջիդ, ասել են դու մուսուլման չես, իրանք չունես մտնելու։ Ես հասկացա, որ իրանք եւս դավաճանեցին իրանց հավատին մտնելով քրիստոնե, ես դա հասկացա, ես չգիտեմ ովի չհասկացում, բայց ես դա հասկացա, հասկանում եք, որովհետեւ իրանք, հա, իրանք բոլորովին, իրանք բոլորովին իրանց ազգը, թե եթե ձեր ազգը այն է, որ դու չես թողնում քո մեջիդը, դա քո դա խղճի ազատության մեջ է մտնում եւ ոչ ոք դա չի կարող մեկնաբանել, ես էլ դա եմ նայում, երկու հատ էլի բան նիհար ինչ որ այնտեղ բան, ես որ փոքր է խաղալիքներ կային, այն որ թելերով մարիո, չէ, մարիոնետը դա տիկնիկ է, բայց կար նաև տափակ կարտոնից սարքած այնքան նիհար էր, որ էլի դու այսինքն ցերանում ու դու խաղացնում ես, ես դա տեսա, եւ ես ոչ ջղայնացա, ոչ բան արեցի, որտեղ
իմ ճղայնությամբ, իմ փիս բարերաստրով ես իրենց էներգիա եմ ուղարկում, էդ ինչո՞ւ էներգիա իրենց ուղարկեմ, որ ես իմ էներգիան կպահեմ, որ եթե կարողանամ, վաղը շուշիի բոլոր հարցերի մեջ կդնեմ, որ հետ բերեմ, թե չէ իրենք ինչ են արել, հա, խմելա, էդ էր իրա երազանքը, դե ուրեմն իրենց համար էլ, գիտեք ինչն է բանը, որ իրենք սաղ կյանքը, ամբողջ իրենց պատմության մեջ այնպես են հայերին նախանձել, որ հիմա բավարարում են իրենց նախանձի այդ բանը։ Ինչ մասին է խոսքը, իրենք ինձ համար կարևոր չեն, հասկանում եք, նրանից, որ տեսեք, մեկը ասում է ես Աստծուն հավատում եմ, մյուսը ասում է չեմ հավատում Աստծուն, հիմա այն մեկը, որ ասում է ես Աստծուն չեմ հավատում, խոտ դրանց խո Աստված գոյությունը չդադարեց, հիմա իրենք, որ մտան մեր հայկական եկեղեցին, ինքը խո չդարավ ադրբեջանական։ Ինչով է իրենցը, ոգեղանությամբ, իրենք չունեն այդ ոգեղանությունը, մենք պետք է դադարենք, որպեսի կարողանանք այդ սիտուացիան մենք մեր մեջ նստացնենք, մենք պետք է հասկանանք, որ իրանք չեն կարող մեր հավատը մեզանից վերցնել, եթե մեկը կարա մեզանից հավատ վերցնել, ուրեմն այդ հավատը չի եղել, ինչի մասին է խոսքը, թող ինչքան ուզում են իրանց համար պատտվեն այնտեղ, բայց ինքը մեկը մերն է, ուրիշ բան, որ ես ու դուք մեր ուզած պահին չենք կարող այնտեղ գնալ, բայց գիտեք ինչ մի բան կա, երբ որ մահանում են մեր ծնողները, մենք իրանց չենք տեսնում, բայց սաղ կյանքը իրանք մնում են մեր հոգու մեջ, եթե իմ հոգու մեջ իմ մայրը կամ հայրը չի մնում, ուրեմն ես մարդ չեմ եղել, դրա համար ես ամեն ինչով իր հոգին պաշտելով, հավատանով, լինելով լավ դուստը, իրենց պատվիրան պատգամները կատարելով հանդերձ, իրանք հարի ինձ համար ողջ են մնում, իսկ գուցե մենք այդպես կսեկնել, միչե որ կարողանանք եկեղեցին մարդ չի, հա, մենք կարանք իրան էլի հետ վերցնենք, ինչի մասին է խոսքը, բայց դրա համար երբ որ մենք պետք է մտածենք առաջի երդին և ոչում դրա մասին չէր խոսում դեր, հա, բա մեր բանակը ինչ վիճակում է, Վիետնամի պատերազմից հետո ժամանակ վիետնամացիները ձեր սերունդը դա լավ չի հիշում իհարկե, դա շատ վաղուց ա եղել, ինքը դարավ աշխարհի ամենահզոր երկրորդ բանակը, իսկ մենք ինչ դարանք, մենք ինչ ունեցանք, մեր այդ բոլոր անվտանգության բաները կոնսերվի բանկաներով էին, հա, պահովում, հա, քարորյա պատերազմին մենք տեսանք դա, ինչի մասին է խոսքը, այ մենք հիմա դրա մասին պիտի, այն փողը, որ ուղարկվեց մեզ, հա, այդ օգնությունները մենք արդեն պետք է կազմավորենք, տեսնենք ոնց ենք մենք բանակ կազմավորում, եթե մենք դրա մասին ենք մտածում, բայց հիմա մենք էֆարիայի մեջ, հա, մենք կաֆեները քաղաքի կենտրոնում շարունակում ենք կաֆեներում, այո, և մնացած բաները անել, հասկանում եք, այդպես պարանջան։ Ինչ պարտվեցիք, ունեք այդ հարցի դատասանը։ Հա, որտեղ բանակ չունենք, երբ էր, մենք ինչով ենք… Հասկանում եմ, բանակը չի պարտվել։ Բա ով է պարտվել։ Թնդանոթները պայթում են, երբ պարտվում է դիվանագիտությունը։ Ուրեմն դիվանագիտությունը աշխատում է մինչև առաջին թնդանոթի խոսելը, մեր դիվանագիտությունը չէր աշխատում, դրա համար թնդանոթները սկսեցին խոսել, որտեղ դիվանագիտության ձայնը և թնդանոթի ձայնը իրենք համատեղելի չեն, պամոյում, եթե դիվանագիտությունը արվեր և դա արվում էր, հա, այս տարիների մեջ, հա, այդ բոլոր բաների, հա, դիվանագիտական մակարդակներով, այդ բոլոր ռեսուրսները օգտագործելով և այլն, և այլն, և մեր նախկին ղեկավարները այնուամենայնիվ այդ բալանսը կարողանում էին պահել, բայց եկավ ինչ-որ մի հատ պահ, երբ որ եղավ են, ինչ-որ արդեն մենք բոլորս հասկանում ենք, որ եղավ։ Դե այդ խոսակցություններին ես խոսակցությունները չեմ մեկնաբանում, որտեղ դա խոսակցություն է, ես չունեմ դրա բանը, այ տեսա Մեհրիբյան, դուրը նիպլողը, տեսա իրան շուշում, ես դա կարամ, են ինչ-որ տեսել եմ, իսկ են ինչ-որ ես չեմ տեսել, ես չեմ կարող դա մեկնաբանում։ Ինչ պետք է անենք, որպիսի իրավիճակի, այսպես ասեմ, հա, մեր բողնաշարը ուղենք, որ կարողանանք ներկայանալ մի նրա աշխարհի համար և բանակը վերակառուցենք։ Մենք ամեն մեկս պետք է աշխատենք մեր վրա և վերջապես հասկանանք, որ մենք այդ մենք ենք, ոչ թե մենք այդ ես եմ, վերջապես։ Շնորհակալություն, Տիկին Ծատուրյան։